Ամենայն հայոց կաթողիկոս, նստեք։ Հանրային ձայն հաղորդաշար են դիմել Արտաշատի, վերին Արտաշատ կա, ես չգիտեմ վերին կամ ստորին, ամեն դեպս Արտաշատ։ Վերին Արտաշատի ժողովուրդ։ Գոյություն ունի այդտեղ Սուրբ Աստվածածին եկեղեցու հոգևոր քահանա Տեր Դավիթ Գյուրեղյան։ Ու Գյուրեղյան ազգանունը ես հարգավեմ։ Մեր զուպի բան պետն էր, մեր ոսկե մարդ։ Արսենը Գյուրեղյան, դրա մասին ոչ մի խոսք։ Տեղադրել ու դա ուղարկել են ինձ։ Այնտեղ նշված է, որ Տեր Դավիթ Գյուրեղյանը ունի առողջական խնդիր, պետք է իրականացվի սրտի բաց վիրահատություն և անհրաժեշտ է գումար 3.200.000։ Ես մի բան չհասկացա։ Հոգևորականի հետ կապված սրտի վիրահատության ինչի են դիմում հանրային ձայնին։ Պետք է դիմեն դեհարան, չէ՞։ Բայց դիմում են ինձ։ Պարոն Գարեգին, դու ունես քո սեփական հիվանդանոցը։ Իզմիրյանը ինչ է եւ այլ, այն Չարչան, Մարչան, Սխքումն են։ Քո տերտերն ա։ 3.200.000 դրամ արժե սրտի բաց վիրահատությունը։ Դա քո համար ինչ փող ա, որ քո տերտերը այսօր ունի ֆինանսական կարիք, հայտարարություն ա գրած դրանց դրամը հավաքեն անում, ես են անում, եւ դու լինելով քո տերտերի ղեկավարը, այս քնձախ գումարը չես վերցրի քո պատասխանության տակ եւ չես տանում քո Իզմիրյանում վիրահատես։ Քրիստիկ, այդպես բան կա, հիմա ոնց որ Հիսուս Քրիստոս նստած է ուրին տեղ, ու ասենք Ազազելը, դժողքի է հրեշտակներից, ով կա չկա, Մամոնան, Ազազելը եւ այլն, բռնեն հրեշտակներից։ Հիսուս Քրիստոս պարտավոր է արձագանքելու, ասի դու իմ զինվորին, հա, այդ հրեշտակներից մեկին, ըն չես բռնել, Ազազել, չգիտեմ ընդեղ, Լիլիթ, Միլիթ, օրենքով չէ, պիտի վերևից խորխի դրանց վրա։ Այսինքն, երկնային գրասենյակի ուստավի մեջ գրած է, որ Տեր կանգնիր քո ենթակային, այտենց գրուկ պեչատուկ։ Բա հիմա Գարեգին, ժողովրդին Տեր չես կանգնեմ, եկեղեցիները չես օծան։ Մինչև այսօր հələ Վարոնեժի եկեղեցու հարցը հələ ես հələ սուս մնամ եմ, ես հələ ձեն չեմ անում, ես այդ եկեղեցու խաչը կոխելու եմ, այդ լալա մալա եվալը, եթե մինչև այս ամայիսի վեր այդ հարցը չլուծվավ։ Ասում ա տարածքը անօրինական ա, անօրինական տարածքում եկեղեցին սարքի դամր չեն գոծը, լստեն նայեք, բախի չէ քանդել տվե։ Այն Ռուսաստանում այն էլ ոնց բերեցին անօրինական Վարոնեժ քաղաքի կենտրոնում, դեկալան եկեղեցի շրին անօրինական։ Այն Հիտլեր գուբերնատորն էլ ձեն չհանեց։ Հա, կամ քո տերտերի հարցը, ի՞նչ հարցա, որ մարդիկ հասարակ քաղաքացիները դրամը հավաք պիտի անեն, որ քո տերտերին վիրահատել։ Այդ վերին Արտաշատ բան, այդ էն Մկճոյան, Մճոյանը չի, աղջի, այդ բանը Բենտլի, Մենտլի, Արարատյան, թեմ եւ այլը։ Բա մեկը Բենտլիով եք ֆռռմ, քաձերով, մածերով, էլ չէ Մկճոյանը, որ նայեմ սիրտս խառնում, ոնց որ նարկոբարոնն է լինի։ Բա քո տերտերի հարցով էլ դիմեն ընձի։